Հայկական բարեգործական ընդհանուր միության դահլիճում ազատ աթոռ չկա։ Մայստրո Վահան Մարտիրոսյանի մենահամերգն ու կնդրել ցանկացողները շատ են։ 25 տարվա դադարից հետո աշխարհի հռչակ դաշնակահարն առաջին անգամ է մենահամերգով հանդես գալիս Երևանում։ Ինձ համար շատ հուզիչ էր նորից Հայաստանում որպես դաշնակահար մենահամերգով ելույթ ունենալ, որպես դիրիժոր արդեն շատ եմ եղել, որպես դաշնակահար նվագախմբի հետ նույնպես, բայց ամբողջ մի մենահամերգով արդեն շատ երկար տարիներ հանդես չի եկել Հայաստանում եւ շատ ուրախ եմ, որ դա կատարվեց այսպես AGBU-ի այս շենքում եւ այս նոր դաշնամուրը։ Վահան Մարտիրոսյանի մենահամերգը մեկն է այն մշակութային երեկոներից, որոնք պարբերաբար կազմակերպում է Հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Մոտ մեկ ամիս առաջ այս նոր դահլիճի բեմից հանդիսատեսին ներկայացավ Արամ Խաչատրյան տրիոն. երաժշտական երեկոներ, ֆիլմերի ցուցադրություններ, ցուցահանդեսներ, շնորհանդեսներ ու դասախոսություններ։ Մշակութային միջոցառումների այս շարքը շարունակական է դինելու։ Սա բացառիկ է իր բնույթով այս համերգը, եւ մենք ուրախ ենք, որ կարող ենք այսպիսի որակյալ երաժշտություն մատուցել մեր հանդիսատեսին եւ մեր ներդրումը ունենալ Հայաստանում որակով լավ մշակութային արվեստի զարգացմանը։ Հայաստանի պետական կամերայի նվագախմբի գեղարվեստական ղեկավարն ու դիրիժորը սկսել է դաշնամուր նվագել 7 տարեկանից։ Ընդհանրապես 9 ամիս հետո արդեն մենահամերգով է հանդես եկել։ Այժմ ղեկավարում է Կաննի նվագախումբը։ Նրա նվագացանկը շատ ընդգրկուն է եւ ներառում է բարոկոյի ժամանակաշրջանից մինչեւ մեր օրերը։ Ես գնահատում եմ, որ բարեգործականը այսպես ծերնարքները ունենում։ Մեր սիրտին շատ խոսող պրոգրամներ են, որ կներկայացնեք։ Մայիսի 24-ին իր Երևանյան շրջակայության շրջանակներում այս նույն դահլիճում վարպետության դասով հանդես կգա Միացյալ Նահանգների ժամանած ճանաչված դաշնակահար Վարդան Հովսեփյանը, Գրիգոր Հարությունյան, Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։